Arevte Sirili Hayri Nagitsner, Haysorma Zegutsu ve Badarem Blendeli Mer Hargapajine. Ինչպես կտեսնեք սպյուրքը։ Սպյուրքը ավելի առողջ էր նախորդ վարչագարքի շրջանին, քան թե հիմա։ Որովհետև Փաշինյանի վարչագարքը երկփեղում բարակտում հարաճածուց սպյուրքի մեջ։ Եվ պատերազմի ետքը հիասթափություն։ Հադոր համար հայրենազրկված արցախցիներուն աչաբոկնություն ցույց չեն դար, որովհետև հիաստապված են ած վարչագարքեն։ Որովհետև նկատեմ, որ ած վարչագարքը բաչար դարձավ Արցախի հանձնումի, և ինքը բադացխանություն պետք է վերցնե անոնց ամեն գարիքները հոգալու։ Դյոնե, չեմ գիտեր, հաչավորյած կդեմ ոչ, որովհետև մենք գոգնենք ժողովրդին, որպեսի վերմակ ունենան, գնաք Երևակա էլ, հայ ժողովուրդը վերմակի պետք ունի։ Ասպիսի ստորացուցիչ վիճակի չենք հասացմենք։ Հայ մարդը շինարար գսե, ես կուզեմ աշխատիլ, գործիք չունի։ Գործիքի համար նպաստ կուզե։ Դիգինը գսե, ես վարսավիրա եմ, մգրատ և այնին չունի, որպեսի գործս կանեմ, ընդանիք բահեմ։ Այս խայդարողության ով պերավ, դուք պատասխանեցեք։ Սպյուրքը կարողություն ունի թե մտային, թե նյութական, բայց Հայաստանի մեջ վարչագարկը պիտի ըլլա, որ այդ կարողությունը գարինա օգտագործել։ Ոչ միայն սպիրկը վստահություն պիտի ունենան այդ վարչագարկին, որպես և մասնակցություն ուպերե։ Ներկայիս վստահություն չի կա։ Ոչ միայն և ներկա վարչագարկն անդեցել սպիրկը, անդեցածի 5 տարի է։ Բոլորովին սխալ է։ Սխալ մարդ նստած է վարչագարքի աթորին։ Հայաստան և Սպյուրք միասնականություն պիտի կազմվի, Հադոր համար ես կկարոսեմ համահայկական պետականություն։ Ինչ կնշանակե։ Ամեն մի հայ, որ ծնունդով հայ է, կամ հայրը մայրը հայ է, ի ձնե ձնած օրեն Հայաստանի քաղաքացի պիտի լա։ Եվ իրավունք պիտի ունենա Հայաստան ապրողի համապատասխան ընդրելու և ընդրվելու։ Եվ ոչ թե քանի մտարի պիտի սպասե, ձևակերպումները լա, թիմումը քաղաքացի լալու, պետք է վերացվի այդ խդրականությունը, այդ անհարազատությունը, խորթությունը, պետությունը, այսինքն այս վարչագարկը գշարունակ է, ինչ որ նախորդները սկսած են։ Հայաստանի վերանգախացում են իվեր, ասկային խդրականություն կա Հայաստանի մեջ։ Սպյուրքը հայը չեն նկատեմ որպես հայ, խորդ հայ, այո, օդար երկրացի, այո, ադե մերապական, հայը ուր որ արը լա,
Zunun tofayı bidini gadvi hayasani kakati. Hayasani kakati neruti ve bidilda dasmek milyon. Bardavur tünler bidilda niharke. Hans nakumpun gajrın vi. Garavar ucan meçi. Vorun gesi hans nakumpini spirken bidilda ev goroçen. İnç badasana dutun bidiyon unena ıspir kahayı. Hayastani antep. Abakan ade. Yevrubagan zanazan yergirleri irarum yatan. Yevrubagan miyutunu gazmetin. Lezunina nüneçer. Nün mışagutu çüneyin. Nün aireni küçüneyin. Բայց իրենց հաշվին ադ կուկար։ Հիմա Հայաստանի հաշվին ինչ կուկա։ Խդրականությունը սպիրկի հանդեպ։ Երկու լեզու, երկու ուղղություն, երկու կաթողիկոս։ Երկու Հայաստանի անկախացման օրը դոնելը։ Ցնտապանություն գդիրե Հայաստանի ներգավարչակարութքի մեջը։ Ամեն ինչ պիտի հստակացվի, ըստ բյուրքը հայը պիտի ներգրավի Հայաստանի պաշտպանության, ապահովության, քիդության, ստեղծագործության, գազմավորման, Նյութական և փարոյական կառուցվածքի մեջ։ Երբ որ գսե ես հայ եմ, մեջ չէ ծանազել հայաստանցի է, կամ լիբանան ծնածել։ Հայը հայ է։ Աստղեցկերով գավարդեմ այսօրվա մեր ձևույցը և գանտիբին հաջորդական։ Ձեզ սուտում։